Եգիպտոս պաշտոնական այցի երկրորդ օրը Վարչապետ Փաշինյանը Եգիպտոսի առևտրաարդյունաբերական պալատների ֆեդերացիայում է տեղի գործարարների հետ է հանդիպում։ Հենց նրանց է ներկայացնում Հայաստանի տնտեսական թիվ 1 բնորոշիչը, այն է բարձր տնտեսական աճը, թե 2019, թե 2022 և թե 2023 թվականներին տնտեսական աճի ցուցանիշով Հայաստանն աշխարհում առաջին տասնյակում է։ Եվ սա չնայած այն բանին, որ մեր տարածաշրջանը, գիտեք, և ընդհանրապես ցավոք գլոբալ անկայունության և մարտահրավերների պայմաններում։ Իմ գնահատականը այն է, որ տնտեսական աճը ապահովում է կառավարության հետևյալ մոտեցման և կարգախոսի շնորհիվ, երբ մենք դիմելով մարդկանց նրանց տալիս ենք հետևյալ ուղերձը՝ հարստացիր և հարստացրու։ Այսինքն սա արտահայտում է մեր պատկերացումը տնտեսության մասին, մեր վերաբերմունքը աշխատանքի, աշխատող մարդու, արդյունք ստեղծող, ներդրումներ անող մարդկանց նկատմամբ, և երբ որ ասում ենք հարստացիր, իհարկե նկատում ունենք գործարարին, երբ որ ասում ենք հարստացրու, նկատում ունենք պետությունը։ Վերջին 6 տարում Հայաստանի պետական բյուջեի հարկային եկամուտներն ավելացել են մոտ 92%-ով, այսինքն գրեթե կրկնապատկվել են, շարունակում է վարչապետը, հույս հայտնում, որ 2024-ի արդյունքներով այս ցուցանիշը կրկնապատիկից ավելին կլինի։ Հիմա ի՞նչ հետաքրքրություն կարող է լինել պոտենցիալ ներդրողի համար Հայաստանի Հանրապետությունը։ Մի ուղղությունը իհարկե դրանք պետական կապիտալ ծրագրերի և ընդհանրապես պետական ներդրումների ոլորտն է, և արդեն Հայաստանի կառավարությունը տարեկան հիմա արդեն մոտավորապես 1 միլիարդ դոլարի չափով կապիտալ ներդրումներ է անում ամենատարբեր ոլորտներում, որը Հայաստանի համար շատ մեծ և շատ բարձր ցուցանիշ է, միջառեք ուզում եմ ասել, որ այս ցուցանիշը նույնպես ավելի քան կրկնապատկվել է վերջին 6 տարիների ընթացքում։ Կառավարությունը պոտենցիալ ներդրողներին աջակցող ծրագրեր ունի, այդ թվում գնումներին մասնակցող վարչապետն օրինակով է ներկայացնում մոտ 3 միլիարդ ներդրումային արժեքով Հյուսիս հարավ ծրագիրը, որը Հայաստան-Վրաստան սահմանը պետք է կապի Հայաստան-Իրան սահմանին։ Մենք հիմա ավելի ինտենսիվացնում ենք այդ ծրագրի իրականացումը, տարեկան մենք կառուցում ենք մոտավորապես 500 կիլոմետր ավտոճանապարհ, և նաև մենք սկսել ենք ծրագիր 300 դպրոց, 500 մանկապարտեզի ծրագիր, և նաև ունենք բնակարանաշինության ծրագրեր պետական սուբսիդավորմամբ, և պիտի խոստովանեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում մենք արձանագրում ենք, որ շինարական ամբողջ բիզնեսը գործնականում զբաղված է և ծանրաբեռնված, և շատ ծրագրեր կան, որ մենք ուղղակի չենք կարողանում ժամանակին իրականացնել այն պատճառով, որ Հայաստանում ինչքան շինարական ընկերություն կա, գործնականում բազմաթիվ մրցույթներում հաղթել են և ծանրաբեռնված են, և նրանք նոր մրցույթների մասնակցելու հնարավորություն չեն ունենում, և մենք ցավոք երբեմն ունենում ենք իրավիճակներ, երբ կապիտալ ներդրումների ոլորտում ընկերություններ մրցույթներին չեն մասնակցում, իհարկե ուրախ կլինենք Եգիպտոսի ընկերություններին պոտենցիալ ներդրողների ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա։ Կառավարությունը նաև տնտեսական արդիականացման ծրագիր է մշակել, որի շնորհիվ, օրինակ, շինարական ոլորտի ընկերությունները կարող են կառավարության սուբսիդավորմամբ ձեռք բերել բարձրակարգ շինտեխնիկա, տրանսպորտային միջոցներ և արտադրական սարքավորումներ։ Վարչապետի բնորոշմամբ այսօր Հայաստանում ակտիվ է նաև աշխատաշուկան։ Եվ 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանում ավելի քան 150,000 աշխատատեղ է ստեղծվել, եթե համեմատենք 2018 թվականի մայիսը 2023 թվականի դեկտեմբերի հետ, իհարկե սեզոնայնությունները հաշվի առնելով, Հայաստանում նոր ստեղծված աշխատատեղերի թիվը անցնում է 180,000-ից, և սա մեծ ցուցանիշ է Հայաստանի համար, որովհետև դա նշանակում է աշխատատեղերի մոտավորապես աշխատաշուկայի 30% աճ։ Ընդ որում մենք շատ կարևոր բարեփոխում ենք արել, կարծում եմ, չնայած չգիտեմ ճիշտ ասած Եգիպտոսում եկամտային հարկը ինչքան է, բայց Հայաստանում մենք որոշում կայացրեցինք 2019 թվականին, և համահարթ եկամտային հարկ սահմանեցինք։
Հայաստանում զբոսաշրջային մեծ պոտենցիալ կա, այդ թվում մերձավոր արևելքից, ընդգծում է վարչապետը։ 2023-ը զբոսաշրջիկների թվով ռեկորդային էր Հայաստանի համար, որպես օրինակ վարչապետը բերում է հենց Եգիպտոսը, այս երկրից Հայաստան եկած զբոսաշրջիկների թիվը ևս զգալիորեն ավելացել է։ Հետաքրքրվեցինք, թե նույն այնպիսի երկրներ, ինչպիսին Եգիպտոսն է, օրինակ այնտեղից ինչ զբոսաշրջային հետաքրքրություն կարող է մարդկանց բերել Հայաստան։ Եվ հետաքրքիր եզրակացությունների եկան, առաջինը ձմեռային զբոսաշրջությունը, որ շատ հետաքրքիր է մերձավոր արևելքի երկրների համար, եւ Հայաստանում հիմա նաեւ մի քանի մեծ ներդրումային ծրագրեր կան դահուկային ռեզորտների, ձմեռային ռեզորտների, եւ նաեւ այդ ոլորտը թիրախավորեն նպատակադրել է մերձավոր արևելյան շուկայից զբոսաշրջիկներ բերել Հայաստանի Հանրապետություն։ Բայց հետաքրքիր է փաստը, որ ամառային սեզոնում նույնպես զբոսաշրջիկները մերձավոր արևելքի հետաքրքրված են Հայաստանով, մասնավորապես այն զբոսաշրջիկները, ովքեր ուզում են, որ ամառվա ամենաշոգին զով լեռնային կլիմայի պայմաններում անցկացնեն արձակուրդը։ Գաստրոտուրիզմը մյուս արևելությունն է, որտեղ մենք բավականին լավ զարգացած ռեստորանների ցանց ունենք, և մթերքի արտադրությունը, տեղական մթերքի արտադրությունը նույնպես բավականին զարգացել է, և սպասարկման ոլորտը իմ տպավորությամբ բավականին մեծ տեմպերով աճում է։ Յուղատնտեսությունում ներդրումների հնարավորության մասին, չնայած այս ոլորտում առկա որոշակի դժվարություններին, մի քանի խոշոր ներդրումներ այս պահին կան, բայց որպեսզի գյուղատնտեսական ոլորտում ներդրումները ավելի երկարաժամկետ լինեն, կառավարությունը նախատեսում է միջին չափի 15 ջրամբար կառուցել, շարունակում է վարչապետը։ Ինտենսիվ գյուղատնտեսությունն է հիմնականում աճում, և Հայաստանը մրգի բանջարեղենի արտադրության շատ լավ ցուցանիշներ է ցույց տնում, և նաև դեպի մերձավոր արևելք արտահանման ծավալները նկատելիորեն աճում են, և այստեղ նույնպես մեծ պոտենցիալ կա։ Գինեգործության ոլորտում կարծում եմ նույնպես մեծ պոտենցիալ կա, և ընդհանրապես ալկոհոլային խմիչքների արտադրության և արտահանման ոլորտում մենք պոտենցիալ ունենք, մասնավորապես խոսքը բրենդի մասին է, հայկական կոնյակի մասին է, որտեղ արտահանման պոտենցիալը և ծավալները շատ շոշափելի է։ Հաջորդը մասնավոր հատվածում շինարարության ուղղությունն է, որը վերջին տարիներին տնտեսության բարձր աճ ապահովող ճյուղերից է, ընդգծում է վարչապետը։ Այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունում, որը չգիտեմ Եգիպտոսի գործարանների վրա ինչ տպավորություն կթողնի, բայց Հայաստանի համար բավականին մեծ թիվ է, այս ընթացքում հենց այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունում 55,000 բնակարան կառուցման գործընթացում է գտնվում, և սա Հայաստանի համար իսկապես շատ մեծ թիվ է, և անշարժ գույքի մեջ ներդրումները կարող են, և անշարժ գույքի օպերացիաները կարող են լինել ներդրումային հետաքրքիր ուղղություն, այդ թվում կապելով զբոսաշրջության հետ, և նաև շինարարության ոլորտում կարծում եմ հիական հետաքրքրություններ կարող են առաջանալ։ Տնտեսության հիմնական ճյուղերից մեկն էլ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն է, այստեղ նույնպես բավականին մեծ աշխուժություն կա։ Մենք նաև մեծ ներդրումներ ենք անում գիտության ոլորտում, օրինակ նույն 2018 թվականի համեմատ գիտության ֆինանսավորումը կրկնապատկել ենք Հայաստանի Հանրապետությունում, այն ըմբռնումով, որ այդ ոլորտում ներդրումները նաև տեխնոլոգիաների հատվածում նոր աշխատատեղեր ստեղծելու խթան են բերում։ Հիմա մենք ուզում ենք կենտրոնանալ արհեստական բանականության ոլորտում, վերջերս Հայաստանում համաժողով տեղի ունեցավ արհեստական բանականության ոլորտի, և մասնակիցները համաժողովի Հայաստանի կառավարության ուշադրությունը հրավիրում են հետևյալի վրա, որ մեր երկրում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացվածության այսօրվա մակարդակը թույլ է տալիս մտածել արհեստական բանականության հիման վրա աշխատող ռոբոտների արտադրություն հիմնադրելու մասին, և այստեղ իհարկե կառավարությունը իր անելիքը տեսնում է, այդ ուղություններով հնարավոր ներդրումները խրախուսելը, որովհետև հասկանալիորեն կառավարությունը ինքը հենց արտադրության ոլորտում չի կարող անմիջապես ներգրավված լինել, և սա նույնպես մի ուղություն է, որի վրա ձեր ուշադրությունը պիտի հրավիրի։
Վերջին տարիներին տպավորիչ զարգացում կա նաև ֆինանսական հատվածում, վարչապետը մանրամասնում է. Մեր բանկային համակարգը COVID-ի ընթացքում, նաև 2020 թվականի պատերազմի ընթացքում ցույց է տվել իր հուսալիությունը եւ կարծում եմ, որ բանկային համակարգը նույնպես մի ոլորտ է, որտեղ ներդրումների համար մեծ պոտենցիալ կա։ Վարչապետը գործարաններին նաև տեղեկացնում է, որ ակադեմիական քաղաքը կառուցելիս կառավարությունը հնարավորություն կտա ներդրում կատարել նաև մասնավոր հատվածին։ Նախատեսվում է նաև ազգային նոր մարզադաշտի կառուցումը։ Կրթության եւ գիտության ոլորտում մեր քաղաքականությունը խոշոր ներդրումներ անելն է եւ մեր նպատակն է Հայաստանի Հանրապետությունը դարձնել բարձր տեխնոլոգիական տնտեսություն և արտադրություն ունեցող երկիր, որի հիմնական կարգախոսը գիտելիքն է, գիտելիքահենք տնտեսությունը, գիտելիքահենք կառավարումը, և այս գիտելիքահենք կառավարումը պիտի ստեղծի մի դաշտ, որտեղ ներդրողները վստահ կարող են ներդրումներ անել։ Իսկ վերջում վարչապետի հորդորն է գործարարներին. Բոլորիդ հրավիրում եմ Հայաստանի Հանրապետություն հարստանալու և հարստացնելու։ Շնորհակալ եմ։ Իրան Քրչյան, Լուրեր։